Որպես ուսումնական վերջնաարդյունք, տեսագրություն դասախոսությունը հնարավորություն կընձեռի ձեզ սովորել։ Հակախոցային դեղերի անվանումները, տեղաբանական բնութագիրը, խմբերը և դասակարգումը։ Կսովորեք նաև ֆարմակոդինամիկական առանձնահատկությունները, ազդեցության մեխանիզմը և տեղակայումը, կծանոթանաք ֆարմակոկինետիկական բնութագրիչներին, ներծծում, կենսաձևափոխում, տեղաբաշխում և արտազատման ուղիներին, ինչպես նաև կքննարկենք կիրառման դեղերի կիրառման ցուցումները, կանադառնանք նրանց կողմնակի ազդեցություններին և վերջում կանադառնանք ստամոքսի և 12-մատնյա աղիքի խոցերի բուժման առանձնահատկություններին։ Որպես գործնական ելք կկարողանաք նաև լուծել կլինիկական խնդիրներ, որոնցից մեկը ցանկանում եմ ներկасնել ձեր ուշադրությանը։ Կլինիկական դեպքը վերցրված է իրական կյանքից և այսպիսով 45 տարեկան տղամարդը ներկացել է հիվանդանոց դիսպեպսիա երևույթներով բուտ էպիգաստրիկ ցավով, որն աստիճանաբար խորացել է վերջին ամսվա ընթացքում։ Ցավը համեմատաբար մեղմում է սննդի ընդունումով, բայց 2 ժամից այն նորից վերսկսվում է։ Այրոցի զգացումը և ցավերը հաճախակի են լինում գիշերները։ Ստամոքսաղիքային համակարգի էնդոսկոպիան բացահայտեց 12-18 մմ չափի խոս 12-մատնյա աղիքում։ Նրա հիվանդության պատմությունը ցույց տվեց, որ ցավի նմանատիպ էպիզոդներ հանդիպել են նաև 9 ամիս առաջ, սակայն 9 ամիս առաջ էնդոսկոպիա չի կատարվել և նշանակվել է օմեպրազոլի 20 մգ օրեկան դեղաչափով բուժում 6 շաբաթ շարունակ, իսկ 3 հիվանդը նշում է նաև, որ 3 ամիս առաջ տարապում էր որովայնային ցավերից և փորլուծությունից, որի համար ստացել է մետրոնիդազոլի և նորֆլոքսացինի համակցված բուժում։ 9 ամիս առաջ հիվանդը նշում է, որ հելիկոբակտեր պիլորիի ախտորոշման հնարավորություն չի ունեցել և միևնույն ժամանակ նաև բացառում է ոչ ստերոիդային հակաբորբոքային դեղերի կիրառությունը։ Հարց. Որ դեղանյութերը կլինեն առավել արդյունավետ հիվանդի ցավերը արագ մեղմելու համար, առաջին, երկրորդ, որ դեղամիջոցները կլինեն արդյունավետ խոցը բուժելու համար և երրորդ հետագա կանխարգելման համար։ Փորձեք լուծել այս խնդիրը ինքնուրույն հիմա։ Իսկ մենք սկսում ենք մեր քննարկումը ստամոքսի անատոմիական կառուցվածքից։ Որպես ստամոքսի սկիզբ համարում ենք կերակրափողի հետ միացման հատվածը։ Այստեղ ստամոքսը առաջացնում է ստորին էզոֆագիկ սեղման, որը բացվում է այն ժամանակ, երբ սնդախյուսը կերակրափողից անցնում է դեպի ստամոքս։ Այս սեղման ունի շատ կարևոր գործառություն, այն խոչընդոտում է սննդի հետ անցմանը դեպի կերակրափող։ Այն մարդիկ, ում մոտ նկատվում է ստորին էզոֆագիկ սեղմանի անբավարարություն, հաճախ ունենում են այրոցի զգացողություն, իսկ ծայրահեղ դեպքերում նաև կարող է նկատվել խոցերի առաջացում կերակրափողում, որը պայմանավորված է լինում թթվային սնդախյուսի անցումով դեպի կերակրափող։ Վերևի հատվածը ստամոքսի կոչվում է հատակ կամ ֆունդուս, այն հանդիսանում է ամենափոքր հատվածը ստամոքսի, որին հաջորդում է ստամոքսի ամենամեծ հատվածը։ Ստամոքսի մարմին է։ Այս մարմնում առկան 2 տեսակի բջիջներ, ինչպես տեսնում ենք։ Առաջի տեսակի բջիջը կոչվում են պարիետալ բջիջներ։ Պարիետալ բջիջները ապահովում են աղաթթվի սեկրեցիան դեպի ստամոքսի լուսանցք։ Այստեղ են գտնվում նաև գլխավոր բջիջները, որոնք որ օժտված են պեպսինոգեն, որը այնուհետև վերածվում է պեպսին արտադրելու հատկությամբ։ Ստամոքսի մարմնի շարունակությունը ստամոքսի անտրալ հատվածն է։ Անտրալ հատվածում գտնվում են ևս որոշակի տեսակի բջիջներ, որոնք կոչվում են G բջիջներ։ Այս G բջիջները արտադրում են գաստրին, սակայն պետք է նշենք, որ արտադրությունը տեղի ունենում ահա ոչ թե դեպի լուսանցք, այլ արտադրվում է դեպի արյունատար համակարգ գաստրինը, որը որ
արյունատար հունի մեջ անցնելուց հետո տարածվում է ամբողջ ստամոքսի երկայնքով և ունենում է իր ազդեցությունը ստամոքսի տարբեր հատվածների վրա, մասնավորապես այն որոշակիորեն ազդում է պարիետալ բջիջների վրա և էպսինոգեն արտադրող գլխավոր բջիջների վրա։ Ստամոքսի անտրալ հատվածը վերջանում է պիլորուսով, որը որ սեղմամկան է, պիլորիկ սեղմամկան ենք անվանում, այս պիլորուսի բացումը տեղի ունենում այն ժամանակ, երբ ստամոքսում կուտակվում է աղաթթվի մեծ քանակություն և դրանով այդ պայմաններում միայն բացվելուց հետո սնունդը անցնում է դեպի 12 մատնյա աղիք։ 12 մատնյա աղիքում սնունդը ենթարկվում է հետագա քայքայման, ֆերմենտատիվ, նախապատրաստվելով ներծծման, այստեղ են բացվում երկու տեսակի ծորաններ, առաջինը դա ենթաստամոքսային գեղձի ծորանն է և երկրորդը լեղա ծորաններն են, որոնք որ պարունակում են համապատասխան ֆերմենտներ։ Հաջորդ սլայդով քննարկենք նաև ստամոքսի պատի կառուցվածքը։ Ստամոքսի պատը կազմված է 4 հիմնական շերտերից, առաջի շերտը, որը պատում է ստամոքսը ներսից, կոչվում է լորձաթաղանթ։ Լորձաթաղանթի տակ գտնվող շերտը ենթալորձային շերտն է, որը պարունակում է արյունատար անոթներ և նյարդային վերջավորություններ։ Ենթալորձային շերտի տակ գտնվում է մկանային շերտը, այն հիմնականում հարթ մկանները, պայմանավորում է ստամոքսի գալարակցկումները։ Վերջի 4 շերտը շրջաթաղանթն է, որը էպիթելային և շարակցական հյուսվածքների ամբողջությունն է և պատում է ստամոքսը արտաքինից։ Որպես դեղաբանական թիրախ և հետաքրքրության առարկա մեզ համար հանդիսանում է լորձաթաղանթը, ուստի քննարկենք լորձաթաղանթը առավել մանրամասն։ Լորձաթաղանթը իր հերթին կազմված է 3 տարբեր շերտերից, առաջի շերտը մակերեսային էպիթելն է, երկրորդը սեփական թաղանթը և երրորդը բարակ մկանային շերտն է։ Ինչպես տեսնում ենք նկարից, այս կարող ենք նկատել, որ այս շերտերը մեկ տարածության մեջ դասավորված չեն մեկ հարթությամբ և առաջացնում են այսպես կոչված ներփքում։ Եթե այս ներփքումը մենք արտահայտենք բացված վիճակով, դասավորենք բրիջները մեկ հարթության, շերտերը մեկ հարթության մեջ, ապա կունենանք հետևյալ տեսքը. արտաքին շերտը կհամապատասխանի մակերեսային էպիթելին, երկրորդ շերտը, որը կապակցող հյուսվածք է, կոչվում է սեփական թաղանթ, և երրորդ շերտը կլինի լորձաթաղանթային մկանները։ Նշված 3 թաղանթներից մեզ համար առավել կարևորություն է ներկայացնում մակերեսային էպիթելը, քանի որ այն է հանդիսանում դեղաբանական թիրախ, և մակերեսային էպիթելի բջիջները միատար չեն, դրանք միմյանցից տարբերվում են։ Եթե դիտարկենք մեկ ներփքման մասշտաբով, ապա ծայրային հատվածներում գտնվող էպիթելային բջիջները միմյանց նման են և դրանք համապատասխանում են ներփքում զոնային, նկարում պատկերված, այս բջիջների հիմնական գործառույթն է լորձի արտադրությունը։ Ներսում ընկած հատվածը համապատասխանում է նկարի գեղձային շերտին։ Այստեղ տեղակայված են այնպիսի բջիջներ, որոնք արտադրում էին գաստրին, պարիետալ բջիջներ, որոնք արտադրում են աղաթթու, արտադրում են պեպսինոգեն և հիստամին էնտերոքրոմաֆինային բջիջների կողմից։ Անփոփելով կարող ենք ասել, որ փաստորեն յուրաքանչյուր ներփքում կազմված է 2 հատվածից։ Պարանոցային հատվածից վերև ներփքման մեջ առանձնացնում ենք պարանոցային հատված, այդ պարանոցային հատվածից վերև գտնվող շերտը կոչվում է բուն ներփքում և դրանից ներքև տեղակայված շերտը կարող ենք անվանել գեղձային շերտ։ Պարանոցային հատվածից վերև գտնվող մասում տեղակայված են լորձային բջիջները, այդ բջիջների հիմնական
գործառույթն է արտադրել լորձ և բիկարբոնատներ։ Դրանից ներքև կեղձային հատվածում գտնվում են պարիետալ բջիջները, որոնք արտադրում են աղաթթու և կասլի ներքին գործոն, ինչպես նաև գաստրինային բջիջները, որոնք արտադրում են ջի բջիջները, որոնք արտադրում են գաստրին, այս կեղձային հատվածում են գտնվում պեպսին արտադրող գլխավոր բջիջները, նրանք միաժամանակ արտադրում են նաև լիպազներ, կեղձային հատվածում տեղակայված են էնտերոքրոմաֆինային բջիջները, որոնք գտնվում են պարիետալ բջիջների հարևանությամբ, արտադրում են հիստամին, արտադրելով հիստամին, կեղձային հատվածում են տեղակայված նաև D բջիջները, որոնք արտադրում են սոմատոստացին, արտադրող բջիջներն են, դրանք արտադրում են սոմատոստացին։ Այս փուլում հաճախ ուսանողների կողմից հնչում են հետևյալ հարցերը. Ինչ է իրենց ներկայացնում կասլի ներքին գործոնը, ինչ գործառույթներ ունի պեպսինը և որտեղ է այն արտադրվում, ինչ գործառույթներ ունի գաստրինը, ինչ է էնտերոքրոմաֆինանման բջիջը և ինչ է նրա գործառույթը կամ ֆունկցիան։ Այսպիսով, կասլի ներքին գործոն։ Կասլի ներքին գործոնը գլիկոպրոտեին է, բաղկացած է 340 ամինոթթուներից, այն ձերբազատվում է պարիետալ բջիջների կողմից, հիշենք, որ դրանք այն բջիջներն էին, որոնք որ արտադրում էին աղաթթու։ Կապվելով վիտամին β2-ի հետ, որը մենք ընդունում ենք սննդի միջոցով, այն նպաստում է վերջինիս ներծծմանը աղիներից։ Կարևոր է հասկանալ, որ այն դեղերը, որոնք որ կարող են ընկճել աղաթթվի սեկրեցիան և ազդել պարիետալ բջիջների վրա, չպետք է ունենան կասլի ներքին գործոն ընկճելու հատկություն, այլապես կառաջացնեն վիտամին β2-ի ավիտամինոս։ Պեպսին, պրոտեոլիտիկ ферմենտ է հիդրոլազների շարքից։ Պեպսինը առաջանում է պեպսինոգենից, որն էլ իր հերթին արտադրվում էր գլխավոր բջիջներում։ Պեպսինը ակտիվանում է ցածր pH-ի պայմաններում կամ բարձր թթվային միջավայրում։ Այն քայքայում է սպիտակուցները մինչև պեպտիդների, նկարում պատկերված է աղաթթվի ազդեցությունը սպիտակուցի վրա առանձին և պեպսինի ազդեցությունը, որոնք որ առանձին էֆեկտներ չունեն, իսկ միասին կարող են առաջացնել սպիտակուցի ճեղքում։ Գաստրին։ Գաստրինն արտադրվում է ստամոքսում ջի բջիջների կողմից, ստամոքսի անտրալ հատվածում, հասնում է պարիետալ բջիջներին էնդոկրին մեխանիզմով, այսինքն անցնելով արյան մեջ, ոչ թե պարակրին, ինչպես որ օրինակ հիստամինը։ Կապվելով պարիետալ բջիջների վրա տեղակայված CCKB ընկալիչների հետ, այն խթանում է աղաթթվի սինթեզը։ Ջի բջիջների սեկրեցիան խթանվում է պեպտիդների միջոցով, խթանվում է վագուսի միջոցով և խթանվում է ստամոքսի պատի ձգելու միջոցով։ Միևնույն ժամանակ գաստրին ձերբազատումը կարող է ընկճվել սոմատոստացինով, որն արտադրվում է դեպիջների կողմից, այն արտադրում է սոմատոստացին, որը կապվելով սեփական ընկալիչների հետ ջի բջիջների վրա ընկճում է գաստրինի ձերբազատումը։ Դ բջիջները իրենց հերթին ակտիվանում են H+-ով բարձր թթվային պայմաններում, այսպիսով գործում է հետադարձ բացական կապ, երբ ստամոքսում չափազանց մեծանում է թթվային միջավայրը, ակտիվանում են D-բջիջները, որոնք ընկճում են G-բջիջներին և վերջիններս ընկճվելով նվազում է H-կլորի ձերբազատումը։ Էնտերոքրոմաֆինանման բջիջներ կամ այլ կերպ կոչվում են էնտերոէնդոկրինային բջիջներ։ Այս բջիջները գտնվում են պարիետալ բջիջների հարևանությամբ, դրանք արտադրում են հիստամին, որը միանալով պարիետալ բջիջների վրա գտնվող H2 ընկալիչների հետ, առաջացնում է H+-ի սեկրեցիայի խթանում։ Այսպիսով կարող ենք փաստել, որ պարիետալ բջիջը կարող է ակտիվանալ 3 հիմնական եղանակներով։ Առաջին ուղին նյարդայինն է, երկրորդը էնդոկրին ուղի, որը
պայմանավորվում է գաստրինով և երրորդը հիստամինով պայմանավորված պարակրին ուղի։ Ինչպես տեսանք, աղաթթուն ձերբազատող գլխավոր մեղավորը պարիետալ բջիջն էր։ Այն ունի հետևյալ արտաքին տեսքը, առանձնացնում ենք երկու թաղանթ։ Այն թաղանթը, որը որ շփվում է ստամոքսի լուսանսկի հետ, կոչվում է ապիկալ թաղանթ, և երկրորդ թաղանթը, որը որ առնչվում է արյունատար համակարգի հետ, կոչվում է բազոլատերալ կամ բազալ թաղանթ։ Ապիկալ հատվածում են գտնվում նաև ապիկալ միացումները, որոնք պայմանավորում են թաղանթի ամբողջականությունը, և ապիկալ հատվածից է արտադրվում աղաթթուն։